և չեմ կասկացում, որ ընտրություններից առաջ նաև իր ամենամտերիմ շրջապատից մարդկանց է ինքը վարի տալու, ձերբակալելու է, խայտառակի անելու, ինչը իր մեջ գրելու է շատ պարզ իմաստ, որ տեսեք ես ինչ արդար եմ, իմ տակերը ով վատնա հանում եմ, ընդդիմությունում ով վատնա պատժում եմ։ Երբեք վերջի անգամ լսել, որ Եվրոմիությունը կամ ԱՄՆ-ն կամ որևէ այլ արմատության երկիր լուրջ ներդրումներ անի Հայաստանում։ Դե չեն անում։ Ինչի՞ համար անեն։ Նա Ռուսաստանը փողերը գալիս է, իրանք տակից ՀԿ-ներին փող են տալի, շատ ավելի քիչ գումարներ եւ արդյունքում ստանում են հակառուսական քարոզ։ Մյուս տարվա վերջ մեր պարտ կլինել է մոտավորապես, ասում են 15 միլիարդի չափ, 15-16, սա հայտարարական մեծ թիվ է։ Այդ թիվը մեծ չէ լինի, եթե այդ վերծրած գումարները գեներացնեին արդյունք եւ բերեին գումարներ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք քաղաքական գործիչ Արա Վարդանյանին։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան, անչափ շնորհակալ ենք մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Պարոն Վարդանյան, թերևս սկսենք ներ հայաստանյան քաղաքական իրավիճակների վերջին քննարկումներից։ Բավական արագ կերպով կարծես թե պաշտոնակությունների նոր ալիք է բարձրաձայնվել։ Ինքներդ ինչպեսի գնահատական կտաք այս ամենի եւ ինչու հենց այս պահին սա եղավ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, մեկ շերտ չէ, որ այս հարցին կարող է պատասխանել, եւ մի քանի բաղադրիչ կա։ Առաջինը դա այն է, որ մի քանի օր առաջ դրա մասին ես խոսացել էի Նիկոլի Միա Քենարանը, այսօր հենց այն մարդիկ էին, որոնք ղեկավարում էին ոստիկանությունը կամ Քյարամանը, հա, հակակառուցական կոմիտես, ասունը, բան։ Հիմա իր իշխանությունը հիմնված է նրա վրա, բայց խնդիրը ինչու՞ էր, ինքը այդքան լիազորություններ էր տվել, այդքան կանաչ լույսեր էր վառը այդ մարդկանց դիմաց, որ եկել էր մի պա, որ շատ շուտով հարց էր ցակել ու իրանք էին Նիկոլի մոտ աշխատում, թե ինքը իրենց մոտ։ Ցանկացած մարդու մոտ, որին դու նշանակում ես պաշտոնի, նամանավանդ նման ոլորտներում հենց տալիս ես շատ լիազորություն, ինչ որ պահի դու այդ մարդուց պետք է սկսես վախենալ։ Ինձ թվում է, որ Նիկոլը հասկացել էր, որ հաշվի առնելով իր իշխանության բավականին թույլ լինելը, որտեղ ռեյտինգը գա վիժում է եւ ինքը դա բոլորիցս լավ գիտի, նա հասկանում էր, որ այս մարդիկ բավականին լուրջ ֆիգուրներ են դառնում իր իշխանությունը պահպանելու առումով, դրա համար քայլ ձիով արեց, բոլորին մի օրում հանեց, հիմա նոր մարդկանց կդնի շատ ավելի թույլ, չեմ ասում, որ նրանք ուժեղ էին, բայց նրանց ինքը ուժեղացրել էր որպես պաշտոնյաներ։ Հիմա շատ ավելի թույլ մարդիկ են լինելու, ավելի հեշտ կառավարելի, նաև դրսից տարբեր հրահանգներ ստացողներ, կարծում եմ կրկին ականատես ենք լինելու ալա աղքի քարտուղար Արմեն Գրիգորյան նշանակումները, այսինքն մարդիկ, որոնք կարճ ոտի վրա են լինելու, օրինակի համար անգլիական Mi 6-ի հետ, հա, այսինքն հրահանգները շատ հեշտ են ստանալու։ Երկրորդը դա նաև այն է, որ Կրկին Նիկոլը բոլորիցս լավ է տիրապետում մեր ժողովրդի մեջ գեներալցող տեղեկություններին եւ ժողովրդի տրամադրությանը։ Կասկած չկա, որ նա գիտակցում է, որ ժողովրդի գերակշռումս ուղղակի զզված է արդեն այս ամեն ինչից, եւ այդ զզվանքը ոչ միայն պայմանավորված է զիջումներով կամ Արցախի կորուստով, այլ պայմանավորված է նաեւ տարական տնտեսական հարցերով, թանկացող գներով եւ այլն եւ այլն։ Հիմա այս իրավիճակում Կրկին խաղում է երկրորդ խաղը, որ ես լավն եմ, տակինները վատն են։ Հիմա այս փոփոխությունները, երբ որ նա անի, եւ ընդ որում պետք է ասեմ, որ կարծում եմ եւս այլ փոփոխություններ են լինելու նաեւ տնտեսական բլոկում, որպեսզի ժողովրդի մոտ Կրկին արտնասնի ինչ որ նոր հույսեր, սպասելիքներ, որ հա տես Նիկոլը վատը չի, փաստորեն սրանք էին վատը։ Բացի դրանից ականատես ենք լինելու նոր քրեայիրավական շոուների, ալա գեներալ Մանվելի շոու, կարծում եմ, որ շուտով երբ որ նշանակումները կլինեն, ժողովրդին Կրկին սկսելու են կերակրել ինչ որ տարբեր քրեական գործերով, գույքերի բռնագանձումով, այդ թվում նաև ԿՊԱ-ականների շրջանում, այսինքն ոչ որևէ մեկը ԿՊԱ-ում ապահովագրված չէ, եւ չեմ կասկածում, որ ընտրություններից առաջ նաև իր ամենամտերիմ շրջապատից մարդկանց է ինքը վարի տալու, ձերբակալելու է, խայտառակի անելու, ինչը իր մեջ գրելու է շատ պարզ իմաստ, որ տեսեք ես ինչ արդար եմ,
իմ տակերը ով վատնա հանում եմ, ընդդիմությունում ով վատնա պատժում եմ։ Հիմա արդյոք դա կաշխատի թե ոչ, դժվար է ասել, բայց պետք է վերիշենք, որ Վրաստանում Սահակաշվիլի ժամանակ մոտավորապես նույնը տեղի ունեցավ։ Ընտրություններից գնալուց առաջ Սահակաշվիլին կտրուկ փոփոխություններ արեց իր կառավարությունում, բայց այդուհանդերձ պարտվեց ընտրություններում։ Հիմա ինչ է սպասում Նիկոլին, դժվար է ասել, նաև դժվար է ասել, արդյոք ընտրությունները լինելու են արտահերթ, թե հերթական։ Ըստ իս, եթե թայմինգով նայում ենք, մի քիչ շուտ է սկսել, ուրեմն երևի թե կասկածունի, որ արտահերթ ընտրություններ են լինում։ Սովորաբար այս տիպի բաները տեղի ունենում ընտրություններից 6-7 ամիս առաջ, որպեսզի ժողովրդի հիշողությունից դուրս չգա այս ամենը, ինչ որ հիմա տեղի ունենում, այսքան փոփոխությունները։ Դրա համար կարծում եմ, որ միգուցե հրահանգունի արտահերթ ընտրությունների գնալու, որպեսզի ընտրություններից հետո վերահաստատի իր իշխանությունը անմիջապես գնա սահմանադրական փոփոխությունների և կատարի Ալիևի և Էրդողանի մնացած բոլոր պանջները։ Չեմ բացառում նաև այլ տարբերակ, որ ինքն է խնդրել պաղատել Ալիևից, որպեսզի վերջինս ժամանակ տա, որ ինքը կազմակերպի ընտրություններ, վերարտադրվի, ընդ որում նաև Ալիևի և Էրդողանի օգնությամբ, որպեսզի հետո կատարի իրենց ուզածը։ Այսինքն տարբեր բաներ են, ուղղակի ցավոք սրտի ինֆորմացիան սակավ է, ոչ մեկ է չգիտենք այդ մարդու գլխում ինչ է կատարվում, դրա համար ստիպված ենք տարբեր սցենարներ դիտարկել, բայց բոլոր սցենարները տանում են նրան, որ նա այս ամենիչով պատրաստվում է ընտրությունների։ Գիտե պարոն Վարդանյան, հենց այդ ամենի զուգահեռ Նիկոլ Փաշինյանը նաև կնոջ հետ միասին մեկնեց Վատիկան, և այս ամենը կարծես թե փոխկապակցված այն, հա, զուգահեռ և նույն ժամանակ դա կատարվեց։ Ինչպեսի սպասելիքներ և ակնկալիքներ նաև կարելի ունենալ այս հանդիպումը, թերևս արդեն կայացել է։ Տեսեք, ընդհանրապես շատ մեծ ցավով պետք է արձագանքենք, որ այս ընտանիքը թվերի մանյակ է, այսինքն իրանք որևէ բան հենց այնպես չեն անում։ Հենց այնպես չէր, օրինակի համար, մեկ թե երկու տարի առաջ Աննա Հակոբյանի Շվեյցարիայում այդ գիրքը իր ձեռքում, հա, որը հետո հայտնվեց, չգիտես ոնց, Ադրբեջանում հային հարցաքննության ժամանակ։ Նիկոլը սափրվեց իր պաշտոնավորման 6 տարի, 6 ամիս, 6 օր անց, այսինքն 6-6-6։ Եվ ընդհանուր առմամբ, եթե մենք ամբողջությամբ դիտարկենք այս 6 տարիները, կհասկանանք, որ շատ լուրջ սիմվոլիզմ կա։ Ամեն ինչ ինչ-որ մի բան է փոխկապակցված։ Այլօրինակ, նախագահ Քոչարյանի Խաչատուրովի դատը մայիսի 9-ին դնելը։ Այլօրինակ, Աննայի Տանզանիայի նկարները նոյեմբերի 9-ին հրապարակել, այսինքն կարող էր, չէ՞, ամսի 8-ին հրապարակել, բայց ոչ, 9-ադու հրապարակվում է ամսի 9-ին։ Բացի դրանից ակնհայտ է, որ վերջի 2-3 ամիսը Աննան շատ ավելի շատ է աչքի ընկնում, քան Նիկոլը։ Ինչը հուշում է նրա մասին, որ ապագա քարոզարշավը մարդուկին մեկ մարմին է լինելու, իրանք երկուսով են անելու քարոզարշավը, չեմ կարծում, որ թիմից որևէ մեկին իրենք կանաչելուց են տալու, ակտիվոր են մասնակցել, ամբողջ քարոզարշավը արվելու է ընտանիքի կողմից, չեմ բացառում, որ Նիկոլը հանդես է գալու ամբողջությամբ նոր թիմով, որում նաև չեմ բացառում, որ կլինեն բավականին գրագետ մարդիկ, այսինքն փորձելու է ամբողջությամբ ռեմբրենդինգ անել, ժողովրդի մեջ տարածելով, որ տեսեք, ես ու Աննա Սուրբ էինք, բայց ես ու գործի դրեցինք, տհասներ դուրս եկանք, հանդեցին երկիրը։ Կհաջողի թե ոչ, չգիտեմ, պայմանավորված է նրանով, արդյոք հայ ժողովրդի հավաքական կերպարը ի վերջո խելոքացել է և դասերը քաղել անցած 6 տարիներից։ Գիտե պարոն Վարդանյան, տարբեր վելուցաբաններ ևս հետաքրի գնահատականներ տվեցին այդ 666 ասվածի հետ, իհարկե շատերը նաև կապում են դա սատանայի պաշտության հետ և այլնի հետ։ Արդյոք ձեր կարծիքով օրակարգն այնքան դատարկ է մնացել, որ այսպիսի հարցերով են փորձում հանգության ուշադրությունը գրավել նրանք։ Տեսեք, հարցը ոչ թե այդքան օրակարգի դատարկ մնալն է, այլ իթիվս այլ խնդիրների, նաև մենք պետք է ուշադրություն դարձենք նրան, որ այս մարդիկ սիմվոլիզմով են տարապում, ես չեմ զարմանա, եթե իրենք ինչ-որ սատանայական խմբանկի անդամ լինեն, որովհետև կրկնում եմ, այն բոլոր քայլերը, որ իրենք անում են, բոլոր քայլերի տակ ինչ-որ թվային արտացոլում կա։ Չեմ կարծում, որ դա ինձ այդպես, իրոք չեմ կարծում, ինչքան է սա դավադրապաշտական երևա, բայց այդպես է երևում, այդպես է երևում։ Հիմա մի գուցե այդ ամենը իրենք անում են, որ մենք դրա մասին խոսենք, սա էլ է տարբերակ, բայց ես ավելի հակված եմ նրան,
որ սա սատանային պատկանող ընտանիք է եւ սրանք ուղղակի սատանայություն են անում այս երկրում։ Հիմա ցավում եմ, որ մեր ժողովրդի մեջ էլ կա ինչ որ մարդկանց բավականին մեծ ցանգված 15% ըստ վերջի հարցումների, որոնք աս սատանայի հետևորդներն են։ Մարդիկ կուրորեն իրան լսում են, ընդ որում ինքը շփում եմ նման մարդկանց հետ եւ հասկացել եմ հետեւելը. Նիկոլը իր ընդրազանգվածը պահում է ինչ որ սեկտայական միջոցներով եւ մեթոդներով, որը մեզ հասու չի։ Տեսեք, երբ որ շփվում ես երթվյալ Նիկոլականի հետ, ինքը պատրաստ է ընդունել, որ Նիկոլի թիմի բոլոր անդամները թուրք են, պատրաստ է ընդունել, բայց հենց հոսքը հասնում է Նիկոլին ու Աննային, իրենք սուրբ են։ Սա սեկտայական ինչ որ մոտեցում է, որը Նիկոլենց մոտ շատ լավ է ստացվում, երևում է տարիներով տարբեր տրեյնինգների են մասնակցել եւ սովորել են, թե ինչպես ազդել մարդկանց ենթագիտակցության վրա, որովհետեւ գիտեք ինչ, մարդիկ կտրվել են ընդհանրապես ամեն ինչից, մարդկանց հետ շփվում ես, նորագույն պատմությունից բաներ ես ասում, հետ չեն հիշում, օրինակի համար վերջերս բավականին մեծ խմբի հետ քննարկում եի ունենում, փորձում եմ մարդկանց հիշեցնել, որ եղբայր, մի հատ հիշեք, էլի ատոմակայանը փակվելուց հետո ինչ եղավ։ Ցրտի մտի տարիներ մարդիկ չէին հիշում։ Ավելին, մարդկանց ինչ որ մի զանգվեց, սկսեց ինձ ասել, ոնց քոչարն է լուսը անջատը։ Հասկանում եք, այսինքն մենք տարապում ենք ազգովի ինչ որ անհասկանալի հիվանդությամբ։ Եվ այդ հիվանդությունը բուժելու միակ ձևը այս սատանայական ընտանիքից պրծնելն է եւ ինչ որ բարքերի փոփոխությունը, կրթության փոփոխությունը, հերոստատեսությունը ցույց տալու մատիրալների փոփոխությունը, որտեղ նաև դա է, հա, խնդիր, որ ընդ որում սա նոր խնդիր չէ, սա վերջի 15-20 տարվա խնդիր է, որ հերոստատեսությամբ խայտառակ անորակ պրոդուկցիա է եթեր գնում։ Մեր երեխաները մեծանում են խայտառակ անորակ սերիալների վրա, որոնք բացի նրանից, որ անվորակ են, իրենք նաև իրենց իմաստով խայտառակ արժեքներ կրող բաներ են։ Հիմա այս հասարակությունը տարիների ընթացքում դրանք բառամար դեբիլացել է։ Մտածում են լրիվ այլ ուղղությամբ, մտածում են միմիայն սնունդ ունենալու մասին, եկեղեցին ցավոք սրտի բավականին հեռացել է ժողովրդից, իշքան է մենք տերում ենք, որ շատ է հոսքը մարդկանց դեպի եկեղեցին, սա չի նշանակում, այդ մարդիկ քրիստոնյաներ են մնացել ճիշտ հասկացողությամբ, հա։ Այսինքն մեր ժողովրդում կա շատ լուրջ տագնապալի պրոբլեմ եւ այդ պրոբլեմը ավելի է խորանալու, քանի այս ընտանիքը մնալու է։ Ինչքան իրենք մնան, ավելի է պակասելու դեպի եկեղեցի մարդկանց հոսքը, ինչքան իրենք մնան, այդքան ավելի շուտ ընդհանրապես քանդվելու է հայրաքելական եկեղեցին, որտեղ այս մարդիկ նաև այդ պայքարն են մղում կոնկրետ եկեղեցու դեմ։ Հիմա չեմ մեղադրում եկեղեցին, մեղադրում եմ այլ բանում, որ մեր եկեղեցին պետք է միշտ հոգևորությամբ զբաղվի, բայց չի զբաղվում։ Իրենց թվում է, որ ժողովուրդը պետք է դեպի իրենց գնա, միջդեռ միշտ կարողն է մեղային գաղափարի, որ եկեղեցին պետք է տուն առ տուն գնա, դպրոց առ դպրոց գնա, գյուղ առ գյուղ գնա եւ բոլորին ճիշտը ցույց տա, ճիշտը սովորեցնի։ Մեր եկեղեցին միջավորի բարձր է իրեն պայում, ասում է, չէ, ժողովուրդը պետք է դեպի մեզ գա։ Նիկոլեն կանոնի ճիշտ հակառակը, իրանք տուն առ տուն մտնում են, իրանք ասում են սեկտայի մի բանի մեթոդներով այս ժողովրդին դարձնում են ռոբոտ, որի համար ամենակարևորը դա այն է, որ սեղանի վրա մի կտոր մի սնի, թե հայրենի կլինի, թե չլինի, կարևոր չի։ Թուրքիան կլինի իրենց, թուրք կլինի իրենց ղեկավարը, թե ոչ, կարևոր չի, կարևորը ուտելու բան լինի։ Հիմա արդյոք մենք պատրաստ ենք դրա դեմը պայքարել, ցույց կտան ապագա ընտրությունները կամ փողոցային պայքարները։ Ես հույս ունեմ, որ դեռևս կա համապատասխան քանակի մարդկանց զանգված, որոնք իրոք պատրաստ են անձնազգաբար կռիվ տալ այս հողում որպես հայ ապրելու համար։ Գիտեք, պարոն Վարդանյան, անկախության հռչակագրից հրաժարվելու միտումը նաև տարբեր վելուցաբաններ այլ կերպ են մեկնաբանում։ Ինքներդ ինչպիսի գնահատական կարող եք տալ այդ ամենին։ Անկախության հռչակագրից հրաժարվելը պայմանավորված է Ալիևի պանջով, միմիայն։ Տեսեք, Ալիևը եւ Էրդոանը ի տարբերություն Հայաստանի Հանրապետության այսօրվա ղեկավարի կրթություն ստացած մարդիկ են, ընդ որում իրենցից մեկը Էրդոանը փայլուն դիվանագետ է։ Այնինչ Թուրքիան անում է վերջի 10-15 տարիների ընթացքում, սա ուղղակի դիվանագիտության մաստեր կլաս է, երբ որ կարողանում է տարբեր երկրների հետ, իրար թշնամի համարող երկրների հետ համագործակցել եւ մի շահ դուրս գալ։ Հիմա ինչքան դա իրան կհաջողի, դեռևս հարց է, բայց վերջի տարիներին փայլուն հաջողվում է։ Ալիևը կ
կրկին լուրջ կրթություն ստացած տղա է։ Ինչքան է մենք խոսանք մեր թշնամիների մասին, պետք է բայց չէ թերա գնահատել իրենց։ Հիմա Ալիևը հասկանում է, որ գալու է մի օր, հիմա այդ օրը կլինի վաղը, թե 15 տարի հետո, բայց օր է գալու, երբ որ Հայաստանում ազգայինականները իշխանությունը վերցնելու են։ Ալիևը ուզում է ոչնչացնել որևէ նույնիսկ տեսական տարբերակ, որով Հայաստանի ապագա ցանկացած իշխանություն կարողանա որևէ նկատումներ ունենալ Արցախի նկատմամբ։ Սա պարզ է։ Ընդ որում Ալիևը դրա մասին բազմաթիվ անգամներ ասել, նորից կասեմ, մենք լոտոյով թշնամի ենք շահել։ Շատ քիչ երկրներին է բախտ վիճակվում, որպեսզի իրենք ունենան թշնամի, որը ակնհայտ ամեն ինչ ասում է։ Տեսեք, ռուս-ուկրաինականում կան բաներ, որոնք երկու կողմը չեն արտահայտում, չեն ասում, գաղտնի են, բայց մեր դեպքում մենք թշնամի բանա, մենք սպիտակ թղթի վրա սևով գրած ամեն ինչը ներկայացնում է։ Մի այլ հարց է, որ մեր ժողովուրդը չի ուզում հասկանալ, վերջո որ եւ չի ուզում հավատա, որ ինչ ասում է անելու։ Ալիևը բացահայտորեն Ալիևի տարբեր նախարարներ խոսում են Սևանա լճի մասին։ Ընդ որում ունեն իրենց անունը, հա, Գոյչայան ասում, ինչ են ասում Սևանի համար։ Իրանք խոսում են արևմտյան Ադրբեջանի մասին, նկատի ունենալով Հայաստանի մի քանի մարզ։ Իրանց համար Հայաստանի Հանրապետությունը դա 27-28000 կիլոմետրը չէ, դա 8-10000 կիլոմետրն է։ Իրանց համար լավ հայը մեռածային է։ Հիմա ինչքան մենք դա չընդունենք, այդքան Նիկոլը շարունակելու է կատարել իրենց հրամանները, իսկ հրամանները շատ պարզ են՝ վերացրեք ազգայինը, վերացրեք բանակը, եւ անկախ նրանից, որ Նիկոլին ձևական ձենքեր են գնում, իրենք իրականում հետեւականորեն ոչնչացնում են Հայաստանի բանակը։ Եթե շատ կոպիտ ասեմ, մենք գնում ենք դեպի Ալեքսանդրապոլի պայմանագիր։ Նույն բանն է, Ալեքսանդրապոլով, հա, ասել են, այսքան զինվոր կունենաս, այսքան զենք կունենաս, տարածքը դա այդքան կլինի։ Միջդեռ, միջև դա սևեր են խոսում։ Խոստումներ, հեսա Հայաստան, հեսա ստանում, հեսա ստանում, հեսա ստանում, վերջում ինչով ավարտվեց Ալեքսանդրապոլով։ Հիմա խնդիրը ինչում է, որ մեր ժողովուրդը պետք է, ես կասկածում եմ, որ բոլորը դպրոցում են սովորել, պատմություն են կարդացել։ Ի վերջո 1918-ից 20-ը նույնը կրկնվել է, ամբողջությամբ նույնը։ Հակառուսականությունը, Ռուսաստանի հետ հարաբերությունների փոչացումը թուրքի տակ հայտնվել։ Նույն բանն այսօր էլ, հա, հակառուսական խայտառակ դրամատություններ են տարածում ժողովրդի մեջ, մեկու մեջ գնում են Ռուսաստան ինչ որ միջոցառումների մասնակցություն, որ կապը ամբողջությամբ չկտրեն, բայց իրականում տակից խայտառակ հակառուսական քարոզ նամանավանդ հանրային հեռուստաընկերությամբ։ Ընդ որում ամենազավեշտը նա է, որ այդ հակառուսական քարոզը արվում է այն ժամանակ, երբ որ Հայաստանի տնտեսությունը այսօր շնչում է միմիայն Ռուսաստանի շնորհիվ, միմիայն։ Եթե մնացած բոլոր երկրների հետ առևտրաշրջանառությունը նայենք, չնչին թվեր են։ Այսօր մենք Հայաստանի տնտեսությունը շնչում է ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հետևանքով։ Իշխանը դա դաժան է, չի դա այդպես է։ Ու ստացվում է այնպես, որ Ռուսաստանի փողերով, իշխանը դա աբսուրդ է, մենք Հայաստանը իրականացնում ենք հակառուսական քարոզ։ Արևմուտքն է դա տենում է, ասում է շատ լավ, ռուսերը փողը տալիս են, մենք տակից իրենց դեմս դե աշխատում ենք ու փող չենք ծախսում։ Ծախսում են փողը միայն ՀԿ-ների վրա։ Երբեք վերջի անգամ լսել, որ Եվրամիությունը կամ ԱՄՆ-ն կամ որևէ այլ արևմտյան երկիր լուրջ ներդրումներ անի Հայաստանում։ Դե չեն անում։ Ինչի համար անեն։ Նա Ռուսաստանը փողերը գալիս է, իրանք տակից ՀԿ-ներին փող են տալի, շատ ավելի քիչ գումարներ եւ արդյունքում ստանում են հակառուսական քարոզ։ Հիմա կրկինա նորից ժողովուրդը պետք է հասկանա, ինչի հաշվին է այսօր ապրում։ Եթե խոսքը միայն ուտելու մասին է, ապա այդ միայն ուտելն է այսօր ձեր մոտ կա, որևէտեւ Ռուսաստանը չի փակում հնարավորություններ, որոնք ընձեռված են Հայաստանին նույն ԵԱՏՄ-ի միջոցով։ Բայց կրկին ժողովուրդը պետք է մտածի եւ հասկանա այս ամեն ինչը։ Ո՞ր ենք մենք հասնելու Ռուսաստանի հետ հարաբերությունը փչացնելու դեպքում։ Ոչ մի տեղ չենք հասնելու, շատ արագ դառնալու ենք թուրքական վիլայից, ընդ որում կրկնում եմ, ոչ թե 27000-ով, այլ 8-9000 կիլոմետրով։ Հիմա եթե դա է մեր ժողովրդի հավաքական ուզածը, ապա ես եւ դուք անելիք չունենք։ Ապա մենք պետք է ենթարկվենք, ուղղակի ինչ որ պայս տեղից գնանք։ Մեր համար մի փոքր Հայաստան մի այլ տեղ ստեղծենք։ Եթե պարոն Վարդանյան, այս հետաքրքիր վերլուծությունը, որ կատարում եք, այստեղից նաև մեկ այլ հարց առաջացավ իմ մոտ, կա նաև գրեթե 6 միլիարդ արտաքին պարտքա, լինելով ՀՀ քաղաքացի, արդեն 12, լինելով ՀՀ քաղաքացի, ինքդ քեզ այդ հարցը տալիս ես, թե ուր է այդ ուրը 12 միլիարդը, ինչպիսի բացատրություն կարելի է տալ այս ամենին։ Տեսեք, վերջի տարիներին այդ պարտքը ուղղվել է մի քանի բանին։ Այսինքն վերցել են պարկով փող եւ շատ-շատ բարձր աշատավարձներ են տվել
դատախազներին, քնիչներին, ոստիկաններին, չգիտեմ, փողոցում կանգնած այդ բաներին, միլիցաներին եւ այդ ամեն ինչը տվել են վարկով։ Տվել են վարկով, ինչի համար, որպեսզի պահեն իրենց իշխանությունը, որտեղ մեր պետությունը նման եկամուտներ չի գեներացնում, որ պարեկը ստանա 400 000 դրամ աշխատավարձ։ Սա մեկ։ Երկրորդը, ժողովրդի աչքերը պետք է ինչ-որ բանով կապել անընդհատ։ Իրենք ընտրել են ասֆալտը։ Իրենք ասֆալտ են փռում այնտեղ, որտեղ որոշ տեղերում իրոք կարիք կա, բայց ասֆալտը ըստ արևմտյան տեխնոլոգիաների դա աչքի ընկնող ամենաառաջնահերթ գործն է, որը դու անում ես, ընդ որում դա Հայաստանը առաջինը չէ, որ դա կիրառում է, ամենտեղ աշխարհում որպես տեխնոլոգիա դա կիրառվում է, որտեղ երբ որ դու 5 կիլոմետր ասֆալտ ես քաշում, այդ 5 կիլոմետրով օրեկան անցնում է օրինակի համար 10,000 մեքենա, դու պոտենցիալ 10,000 մարդ ունես, որը ամեն օր ասում արա ապրեն, ինչ լավ գործ են արել։ Երբ որ դու նույն գնով կառուցում ես մի դպրոց մի գյուղում, դրա մասին իմանում է մի 600-700 հոգի մարդ։ Պարզ հաշվարկ է։ Հիմա այդ գումարներով դա են անում, ինչու են Հայաստանին շարունակում տալ վարկել, սա եւս այլ խնդիր է, որովհետեւ Հայաստանը մտնում են ռուսեն ասած դալգավայի յամը, չգիտեմ հայերեն, հա, պարտքի փոսի մեջ։ Ընդ որում սա մի կրկին բարդ իրավիճակ է ստեղծելու ապագա կառավարությունների համար, որովհետեւ երբ որ դու լրջագույն պարտքերի տակ ես ճգրում համաշխարհային բանկին, IMF-ին եւ այլոց, դա նշանակում է, որ իրանք նաեւ ինչ որ պայի սկսում են պարտադրել իրենց պայմանները քո վրա։ Ու սա տեղի է ունենալու։ Օրինակ աշխարհի պատմության մեջ եզակի դեպք կա, երբ որ Չաուշեսկուն ամբողջությամբ մարեց Ռումինիայի պարտքերը, ամբողջությամբ զրոյացեց համաշխարհային բանկի դիմաց իր պարտքը, ինչ տեղ ունեցավ դրանից հետո համաժողովրդական շարժում եւ կես ժամ հետո գնդակահարություն, եւ սա արևմուտքի ձեռագիրն է։ Չկա որևէ գործիչ աշխարհում, որը կարող է արևմուտքի գործակալ լինել կամ արևմուտքի գործիչ լինել, հետո փորձի իր ուղղությունը փոխի ու ողջ մնա։ Իրաք, շատ են օրինակներ, Լիբիա, այդ բոլոր մարդիկ աշխատել են ԱՄՆ-ի հետ, ավելին եկել են իշխանության ԱՄՆ-ի օգնությամբ, բայց հենց փորձել են տակից փախնել, միանգամից բան են արել։ Եթե տակից փախնել հնարավոր լիներ, Սահակաշվիլին, հավատացեք, շատ շուտվանից խայտառակ պրոռուսական գործիչ էր, բայց Սահակաշվիլին էլ է կրթված եւ գրագետ տղան, ինքը շատ լավ գիտի պատմություն այն մարդկանց, որոնք փորձել են արևմուտքի տակից փախնել։ Հիմա շատերը ասում են, որ տեսեք, հեսա Նիկոլը Պուտինի նկարը խփելու է դոշին ու ռուսամետություն խաղա։ Ես ասում եմ, որ չեմ բանանում, անգրագետ տղա է, կարող է փորձի, բայց եթե փորձի, ողջ չի մնա։ Չի մնա, չի կարա Նիկոլը դառնա պրոռուսական գործիչ, նախ չեն թողի, որովհետև պետք է հիշել, ում հետ է ի վերջո այս մարդը հանդիպում ամենաշատը։ Իր շրջապատի կարևորագույն գործիչներից մեկը աղքի քարտուղարը, քիչ ավելում ամեն օր գնա Մեծ Բրիտանիայի մի վեցի Ռիչարդ Մուրի հետ հանդիպի։ Չկա աշխարհում որևէ այլ երկիր, որի այդ բարձրաստիճան պաշտոնյան այդքան հանդիպի հետախուզության պետ է դառնալ։ Բան Մեծ Բրիտանիա։ Ով է այսօր Հայաստանի արտաքին հետախուզության պետը։ Մի աղջնակ, որը ակնհայտ է, որ գործակալ է, որը աշխատում է կրկին մի վեցի հետ։ Ով է գլխավոր դատախազը, ում կբերեն ոստիկանապետ եւ այլն։ Այսինքն այսօր Հայաստանը գտնվում է արտաքին ազդեցության ներքո, եւ դրա մի մաս է նաեւ վարկավորումը։ Այդ վարկավորը նաեւ քեզ ճզմում են, օրինակ 25 թվականին միլիարդ 200 միլիոն դոլար մենք պետք է սպասարկման գումար ծախսենք այդ վարկը սպասարկելու համար, որը չի բացառում չկարողանա Հայաստանը։ Իսկ ինչ է լինում, երբ որ դու չես կարողանում, դու գնում ես այնտեղ, ասում ես, եկեք մի բան հնարենք, սա իմա չանեն, քեզ ասում են շատ լավ դորում, դու էլ սա կանես։ Դրա համար Հայաստանի ապագա իշխանությունների համար Նիկոլը եւ արևմտահայ աշխարհը ստեղծում է բավականին բարդ պայմաններ այս երկիրը վերականգնելու։ Մյուս տարվա վերջ մեր պարտքը լինելու է մոտավորապես, ասում են, 15 միլիարդի չափ, 15-16, սա հայտարարք մեծ թիվ է։ Այդ թիվը մեծ չէ լինի, եթե այդ վերցրած գումարները գեներացնեին արդյունք եւ բերեին գումարներ, բայց մենք տեսնում ենք վերջի այս տարիներում, որ այս մարդիկ ոչ ներդրում են կարողանում բերել այս երկիր, ոչ բյուջեն են կարողանում լրջորեն ավելացնել, ստվերը շատացել է, կոռուպցիան շատացել է, այսինքն սրանք քանդող բրիգադն են։ Ես նույնիսկ կարծում եմ, որ իրանք երևի ինչ-որ իրանց մեջ օր ու ժամ գիտեն, թե երբ են հեռանալու եւ ուր։ Որոշները Թուրքիա, որոշները Ամերիկա, որոշները Կանադա, որոշները Ֆրանսիա, բայց այնպես տպավորությունն է, ոնց որ
եկել են, մեզ բոլորին ուզում են ոչնչացնել ու գնալ։ Եվ թերս պարոն Վարդյան, եթե ամփոփելով գանք վերջնակետին, հա, այս բոլոր հարցերին, եթե մեկ ավելացություն անենք, ինքներդ ո՞րն եք համարում հնարավոր ելքը այս ամենից։ Տեսեք, ինչքան է դա տրիվիալ հնչի, հնարավոր ելքը պայմանավորված է հայ ժողովրդի հավաքական կամքով։ Լինելու են ընտրություններ, մաքսիմում 1 տարի հետո 26-ին ընտրություններ են։ Ինձ թվում է արտահերտել լինելու։ Եթե Նիկոլ Փաշինյանը այդ ընտրություններում հաղթի, ես միանշանակ ցանկացած մարդու պատրաստ եմ նույնիսկ կրածկամ կնայեմ փոցային ժարգոնի համար, Հայաստանից բան չի մնալու։ Հայաստանից ուղակի բան չի մնալու։ Մեր անդիմադիր մարդկանց գործայինն է, որ մենք փորձենք նաև ձեր միջոցով, հա, ձեր օգնությամբ ժողովրդին հասնել այս ամենը։ Ցավոք սրտի, դա մեր մոտ այդքան էլ լավ չի ստացվում, որովհետև իշխանությունը տիրապետում է հարյուրավոր ինտերնետային, հա, կանալների, իշխանությունը միլիոնավոր դոլարներ է օգտագործում տեղեկությունների տարածման վրա, ինչ ավելի վատ է, իշխանությունը վայելում է արևմուտքի սատարումը, իսկ արևմուտքի սատարումը դա ոչ միայն գումարներն են, այլ նաև սոցիալական հարթակներում վերահսկողությունը։ Ինչ անում են, այսինքն եթե պետք է մեկի ձայնը կտրել, մի կոճակով կտրում են։ Իրանք դա կարող են անել, մենք չենք կարող։ Հասկանում եք, հիմա իրոք բարդ վիճակ է եւ մենք էլ պետք է դռնը դուրն գնանք, ընդդիմության բոլոր ներկայացիչները պետք է ամբողջ օրը, օրը 24 ժամ աշխատեն ժողովրդի հետ շփման վրա։ Եթե պետք է դրա համար գյուղ գնալ, գնացեք գյուղ, պետք է տուն գնալ, գնացեք տուն, բայց որոշումը կայացնելու Հայաստանի Հանրապետության ժողովրդը։ Ես հույս ունեմ, որ մենք վրացիկից պակաս չենք։ Վրաստանում ժողովուրդը կանգնեց ոտի եւ ճիշտ ընտրություն կատարեց։ Բերեց ազգային իշխանություն, որ այսօր մաստեր կլաս է ցույց տալի։ Ես ուզում եմ նորից բարձենամ, որ ես հայ եմ։ Այսօր ես չեմ կարող դրանով բարձենալ, որովհետեւ բարձենալու բան չկա։ Որովհետեւ ես հանձնել եմ Արցախը ու դրանով բարձենում եմ, հա, դա հայտարարությունն է։ Ու գիտես, եթե առաջ մենք բոլորս գնում էինք տարբեր երկրներ, թե Արևմտյան, թե Ռուսաստան, ամենտեղ հայերս միշտ մեզ այսպես էին ասում։ Նույն մարդիկ, որոնք ինչ ասես ասում էին գեներալ Մանվելի մասին, նախագահ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Հայկյանի, բոլոր հերոսների մասին վատ կարծիք ունեին, ստե ներսում ինչ ասես ասում էին, գնում էին դուրս այդ նույն անունները տալիս էին, որ տեսեք մենք ինչ տղեկ ունենք, ինչ պատերազմ ենք կրել։ Սա էլ է, չէ՞, նոնսենս է հայկական, էլ այսինքն դրսում դու պարծենում ես այդ մարդկանցով, ներսում ինչ է շուտուն ասես ասում ես։ Մենք կուլ ենք գնում ամեն ինչին, մենք կուլ գնացինք գեներալ Մանվելի այդ խայտառակ ԱԱՑ-ի շոուին, մենք կուլ գնացինք նախագահ Քոչյանի 1.5 տարի ամբողջ օրենքները խախտելով կալանքի տակ պահելուն, մենք կուլ գնացինք Արմեն Գրիգորյանի մահվանը, մենք կուլ գնացինք ամեն ինչի։ Հիմա մենք ասելով հավատական հայ ենք, հիմա կամ այդ հավակական հայը սթափվում է և հասկանում է, որ կյանքը միայն ուտելով չի, և պետք է քո հայրենի քում ապրելու համար նաև պայքարես, ու կռիվ ենք տալի, կամ հանձնվում ենք և դառնում ենք թուրքի պայ։ Թե ինչ կլի դժվար է ասել, հույս ունեմ, որ մենք կրկնում ենք վրացիներից վատը չենք, որ մենք կարող ենք Վրաստանի ժողովրդի պես համախմբվել և ճիշտ ընտրություն կատարել։ Անչափ շնորհակալ եմ ձեզ բարձրության հետաքրքիր վերլուծությունների համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ զրուցակիցներ քաղաքական գործիչ Արա Վարդանյանը։ Ցտեսություն։